Ճիշտն ասած, քանի գնում համոզվում եմ սովետահայ դրամատուրգ Արամաշոտ Պապայանի այն արտահայտության հետ, թե աշխարհն այո շուռ է եկել. Աշխարհը շուռ է եկել Արամաշոտ Պապայանի ժամանակ լավ իմաստով. Նա իր այդ պիեսով գտնում էր, որ կարող է հասարակ բանվոր տղան ամուսնանա տրեստի կառավարչի աղջկա հետ. Շուռ էր եկել աշխարհը, ոնց կլիներ պաշտոնով մարդու, հարուստ մարդու աղջիկը ամուսնանար հասարակ բանվորի հետ. Այսօր աշխարհը շուռ է եկել բոլորին վատ իմաստով, հարգելի բարեկամներ, եւ դա բավականին անհանգստացնում է ոչ միայն ինձ, այլև թվում է թե շատ շատերին եւ հատկապես մտավորականներին. Անմարդկային երևույթները շատ շատացել են, եւ այս մթնոլորտում կարծեք սովորական են դառնում, որ ամեն օր մենք հեռուստացույցից իմանում ենք հարյուրավոր, հազարավոր զոհերի մասին, պատերազմների մասին, ահաբեկչությունների մասին, միացնում ենք հեռուստացույցի տարբեր ալիքներ անընդհատ բռնություն, անընդհատ սպանություն, արյուն, նույնիսկ մուլտֆիլմերում է արդեն սողոսկել այդ ախտը, եւ կարծեք մի չար ուշ կախարդական փայտիկով ամեն ինչ անում է մոլորակի բնակչության գլխին նոր ողբերգություններ բերելու համար։ Ուղղակի զարմանալ կարելի է, թե էլի ինչի է ընդունակ մարդը։ Բոլորին վերջերս իմացանք, որ Արաբիայի անապատում մոլլան մահացել է ավանակին բռնաբարելու փորձ կատարելիս։ Ավանակը պարզապես չէր ենթարկվել նրան և քացի էր տվել մոլլային։ Կարդում ենք, որ երեխան սպանել է ծնողին, ծնողը սպանել է երեխային, 87 ամյա տատիկին ծեցել է թոռը։ Այնքան սկզբից հետաքրքիր է թվում իմանալ, բայց կարծեք թե չենք ստափում, չենք զգում, որ այդ ամենը ազդում են մեր վրա և բացասականորեն են ազդում։ Ահավասիկ, բոլորովին վերջերս Հայաստանի Հանրապետության շատ բարձր պաշտոնավոր մեկը խիստ դժգոհ էր այն բանից, որ առիթից օգտվելով բնակիչները մոտենում են նրան և պարզապես ասում, որ մենք քեզ նամակ ենք գրել մեր արդար պահանջով, պատասխանը չենք ստացել։ Բնակիչները արհամարում են նույն պահին, և պաշտոնյան նրան չի պատասխան։ Երևույթը թվում է, թե արդեն շատ սովորական է մեզանում։ Մինչդեռ նման ամեն մի երևույթ պետք է դառնար արտակարգ իրավիճակ, պետք է շարժեր հանրության զայրույթը, ընդվզումը կամ բողոքը։ Առավել քան զավեշտալի է, որ ինքը վարչապետը երեկ ասաց, տաքսիստները Զվարթնոց օդանավակայանում դիմավորելով տուրիստներին, գումար են նրանց վերցնում, ցույց տալու համար մեր լեռնային գոհարը, մեր Սևանալիճը, և ինչ եք կարծում, ինչ են արել, ման են տվել Երևան քաղաքում և Սևանի փոխարեն մոտեցրել են Երևանյան լճին, թե սա է մեր Սևանը։ Ավելի զավեշտալի և ավելի խայտառակ իրավիճակ չես կարող պատկերացնել։ Դարձյալ բոլորին վերջերս մի խումբ իրավապահներ, դատավորներ, դատախազ ձերբակալվում են կաշառակերության մեջ։ Լրագրողը գնում է աղքատ մի ընտանիքի բողոքի հետքերով, նկարահանման ժամանակ սովից ուշաթափում է դեռահաս աղջիկը։ Դա մեզ ինչ-որ բան չի հուշում, չի հուշում արդյոք, որ մթնոլորտն արդեն այնքան է սևացել, որ ամենալավագույն վարդագույն ակնոցով դիտելու դեպքում անգամ մենք չենք կարողանա տեսնել այն լավը, որը մեր չորս կողմը կատարվում է։ Իսկ լավ բաներ էլ կան, անշուշտ լավ բաներ կան, բայց մենք արդեն մեր գենոֆոնդով կարծեք թե լրիվ այլ մարդիկ ենք դարել, չենք նկատում դրանք և ըստ արժանհույն չեն գնահատում այդ լավը։ Հունիսի 6-ին Քրք Քրքորյանի, Հայաստանի ազգային հերոսի 100-ամյակներ, անցավ սովորական երկու նախադասություն գերվելով, մինչդեռ այդ մարդը
Ինչքան ինչքան օգնեց մեզ, քանի հազարավոր մարդկանց, պետության օգնեց ոտքի կանգնելու եւ ազգային հերոսի, այո, փառք իրեն, ազգային հերոսի կոչում ունի։ Հարյուրամյակը լրացավ ոչ մշակույթի նախարարություն, ոչ մյուսները, ոչ մեկի մտքով չանցավ գոնե ըստ արժանգույն տոնելու իր դաստիարակություն այն երեխաների, որ մենք այսօր մեծացնում ենք, ի խրատ նրանց, ովքեր մեծահարուստ են եւ ոչ մի լումա չեն ծախսում մի ուշաթափող երեխայի համար։ Արամ Խաչատրյանի ծննդյան օրն էր դարձյալ հունիսի 6-ին։ Ինչ տեղի ունեցավ։ Խայտառակություն։ Գայանե բալետին նշանակված օրը դերասանները հրաժարվել են դուրս գալ բեմ եւ տեղի չունեցել, չնայած այն բանին, որ դալիճը լեպլեսուն է եղել։ Ես ասի, դա խայտառակություն է, այո, կրկնում եմ, բայց խայտառակություն է ոչ թե դերասանների համար, ուրեմն այնտեղ ինչ-որ մի թնջուկ կա, ինչ-որ մի խնդիր կա, այլապես ինչու պետք է արվեստագետը ընդվզեր ու դուրս գար բեմ։ Ու հիմա այդ մասին հայտնելով մի այնպիսի գաղտնիությամբ են ասում, դեռևս կվերլուսենք եւ կասենք, թե ինչ էր պատահել։ Մայիսի 22-ին Շառլ Ազնավուրի ծննդյան օրն էր։ Քայլում է մեր կողքին հերոսը, ոչ միայն հերոս հաստատիղներով, որ ազգային հերոս է, այլև մոլորակի հերոսը, մարդ, որ միլիարդավոր մարդկանց է հաճույք պատճառել իր զայնով, իր երգով, մխիթարություն, կարոտները ետ վերել, հայազգի մարդ, որոնց մենք հպարտանում ենք, դասյալ անցավ շատ անշուք, սոս գրվելով, որ այսօր նրա ծննդյան օրն է։ Ինչու եմ այս բոլորը հիշում, որ մենք արդեն հետ ենք վարժել ինքներս մեզ գնահատելուց եւ ավելի շատ հակված ենք վատ արարքը հիշելու եւ ավելի շատ հակված ենք վատ արարքներ կատարելու։ Վերցնենք մեր լորվա բնաշխարը։ Ինչ ահավոր խայտարակություն է Մարս կենտրոնի փողոցները, հազար անգամ արդեն ասում ենք, միլիոն անգամ ենք ասում, կաթվածը հար է լինում քաղաքը, շարժվել չի լինում քաղաքում եւ թվում էր, թե հենց որ լավ օրեր կգան, խոսքս եղանակային պայմանների մասին է, թափով սկսվելու է վերանորոգման աշխատանքները։ Այդպիսի բան մենք չենք տեսնում։ Այս ու այնտեղ մի քանի հոգի բրիգադ կոչված ինչ-որ բան են անում, արևը դեռ մեզ չմտած գնում են տուն, կարծես չէր կարելի երկարացված օրով աշխատել, չէ՞ որ մենք իսկապես արտակարգ իրավիճակի մեջ ենք այդ տեսակետից։ Շարժվել չի լինում, հիվանդ տեղափոխել չի լինում, տուն գնալ չի լինում, մեքենաները շարքից դուրս են գալիս եւ արասներն ինչ է ասֆալտ, չեմ ասում թե հեշտ գործ է, բայց իրենց գործն է, չէ՞, կարող են, չէ՞, մի քիչ ավելի շատ մարդ ընդունել, գործազուրկներ ունենք, բանվորներ ընդունեն եւ արագացնեն այդ հարցը, շուտով կսկսվեն ազնվները եւ մենք դարձյալ պատրաստ աշտակի արժեք կգաղնենք։ Նույն այդ Մարս կենտրոնում հունիսի 6-ին հրաշք մի մարդու ծննդյան 95-ամյակներ, լուսատեխնիկական գործարանը հիմնադրած եւ երկար տարիներ ղեկավարած, ինչպես ասում էինք, էլեկտրոլամպերի պանսիոնատը հիմնադրած, ասխիկ ճամբարը հիմնադրած, իր բանվորների համար հարյուրավոր բնակելիներ կառուցած Հրաչիկ Հակոբյանի ծննդյան օրն էր։ Ո՞վ հիշեց։ Մենք նույնիսկ մտավորականներս եւ լրագրողները կարծեք, թե արդեն մոռացել ենք, որ այս քաղաքն ունեցել է սյուներ, հրաշք մարդիկ, ովքեր արարել են այս քաղաքում, ստեղծել են այսքան, եւ արտավոր ենք մենք մեր սերունդներին այդ մարդկանց գոնե հիշեցնել։ Գիտեք, հարգելի բարեկամներ, տարիներ առաջ, երբ որ Գագարինը նվաճեց տիեզերքն առաջի անգամ, համաժողովրդական ցնծություն եւ ուրախություն էր տիրում։ Հիշում եմ, մեր ուսուցիչը մեզ ասաց, թե կգա ժամանակ, կհայտարարեն ռադիոյով, հեռուստատեսությամբ, որ տիեզերը գնաց է թռել երկինք, տիեզերք, եւ դա կդիտվի շատ սովորական, շատ սովորական լուր, կարող է նույնիսկ ալիքը փոխենք, չշարունակենք լսել։ Մենք այն ժամանակ չհավատացինք մեր ուսուցչին, մտածելով, ոչ կարող է պատահել, մարդը թռել է տիեզերք, ու հանկարծ հաղորդագրություն էլի, նույնիսկ չուզենանք լսել։ Պարզվում է, մեր ուսուցիչը ճիշտ էր։ Բանն այն է, որ նույն բանի կրկնությունը, ինչքան էլ ինչպիսին էլ որ լինի, մարդուն կարծեք, թե լիացնում է, մարդուն կարծեք, թե արդեն բավարարում է։ Եվ կա հետաքրքիր մի պատմություն, թե ինչպես մշեցի մեկը
Մշո սարերից, հանդերից, սարահարթից իշնում է վան առևտուր անելու, եւ հանկարծ առևտրական վանեցին փորձում է կշռի մեջ խապել այդ մշեցուն։ Մարդը շատ է զարմանում, ոնց օրը ցերեկով փոխանակ 1 կիլոգրամ լինի, ասենք, դուք 750 գրամ ես կշռում ինձ համար այդ մթերքը։ Եվ փորձում է ասել, որ գիտեք, դուք ճիշտ չկշռեցիք, բայց այդ խորամանկ առևտրականը ետ է դառնում եւ մշեցուն անպատում է հայհոյախոսությամբ։ Եվ քանի որ այդ մարդը երբեք չէր լսել, որ ճշմարտության համար կարող է իրեն հայհոյեն, ուշագնաց է լինում։ Ինչ անում չեն անում, ուշքի չի գալիս։ Վերջը մեկ ուրիշ վանեցի ասում է, ես հիմա նրան ուշքի կբերեմ։ Գնում, կզանում է նրա վրա, ինչպես ասում են, սկսում է ականջին ինչ-որ բաներ ասել, եւ հանկարծ այդ մարդը ուշքի է գալիս, փափախը վերցնում, թափ է տալիս, դնում է գլխին ու հեռանում է հանգիստ։ Հարցնում են, դու ինչ ասեցիր նրան։ Պատասխանում է, թե այդ մարդը երբեք չէր լսել այդպիսի հայհոյախոսություն իր հասեին, մանավանդ որ ինքը ճիշտ էր։ Ես նույն հայհոյանքն այնքան նրա ականջի տակ ասացի, որ նրա համար սովորական դարձավ։ Իմաստություն կա ինձ թվում է այս պատմության մեջ, ու վախս այն է, որ այնքան վատ բաներ ենք տեսնելու, այնքան վատ բաներ ենք անելու, այնքան բյուրոկրատ ղեկավարների դեպքեր են լինելու, կաշառակերների, այնքան ավերմունք ենք տեսնելու փողոցի և պետության, որ սովորական մեր համար դառնա, որովհետև մեր ականջին, մեր ունկերում անընդհատ մեր աչքերի առջև կրկնվում են այդ խայտառակությունները, և երևի թե մի օր ընկնենք այդ մշեցու օրը, սովորական դառնա մեզ համար, թողնենք ու գնանք մեր գործին։ Եվ միթե այդպես չէ, դատեցեք ինքներդ։